Ուժեղ Հայաստան կուսակցությունը Ադրբեջանի հետ խաղաղություն է ունենալու, որը որ երաշխավորված կլինի մեկից ավելի կենտրոնների կողմից, որովհետև փորձը արդեն ցույց տվեց, որ մեկ կենտրոնի առաջնորդությամբ կամ մեկ կենտրոնի աջակցությամբ, մեկ կենտրոնի միջամտությամբ խաղաղությունը կարող է խախտվել եւ ունենալ վատ հետևանքներ։ Հետևաբար Ադրբեջանի հետ հարաբերությունները միանշանակ պետք է գնան բանակցային, պրոֆեսիոնալ գործողությունների միջոցով դեպի կայուն խաղաղության, որը որ փոխկապակցված չի լինի որևէ այլ նախապայմանների հետ, որոնք որ այսօրվա իշխանությունների եւ հայ ժողովրդի առաջ օրինակ դրել է Ադրբեջանը։ Սահմանադրության փոփոխություն, դա իշխանության առաջ դրված պահանջ չէ, դա պետության առաջ եւ հայ ժողովրդի, հայ քաղաքացիների առաջ դրված պահանջ է։ Պետք է լինենք ուժեղ, պետք է լինենք սուբյեկտ։